Ժող, էս մի վիդեոն էլ է 18+, կներեք իհարկե, խնդրում եմ աղջիկներ ջան, երեխեք ջան, էս վիդեոյի մի նայեք, մի լսեք, աղբոր պես։ Խոսքը վերաբերում է նորից այդ լրբի ծնունդ Կարենչիկին, որը որ տեսել է այն վիդեոն, ես իր մասին ինչ որ վիդեո է տեղադրել, ու ինձ պատասխանել է, խնդրում եմ մի վայրկյանով նայեք այս նկարը։ Ես վիդեո է տեղադրել, որ երթում եմ Ռուսաստան, ու ինքը ինձ փորձում է վախացնի, որ ինքը ինձ բռնել է տալու, ու ամենաշոկայինը, այս բոզի տղան էլ նայեք ինչ ա գրել, էս մի հատն էլ, էս վերջինն է, մի հատ էլ էս էլ նայեք։ No, այդ մնացած տեքստերը էլ ամենակարևորը չի, ինչ որ խոսքի գրել է իմ հերը, ադրբեջանցի ես չեմ ամաչում, հասկանում եք, որ էսի իրոք ծնվել է բոզի տղա։ Էսի պասպորտով ա, որ ասում են մարդկանց պասպորտով սենց ես, հենց այս դեպքերի համար են, էսի իրական այդ դեպքերին ա վերաբերվում, որտեղ որ մարդկանց այտենց ասում են, էսի իրականություն, հասկանում ես, դու լրբի ճուտ ես, Կարեն։ Դու եթե այնքան որց ես, մի թեկուզ արա, որ դու քեզ մի քիչ, մի քիչ թասիբ, չէ, դու, короче, ոչ մի բան ես, короче, քեզի չգիտեմ ինչ ասել, քեզի չկայել էլ ոչ մի բան ասել, արա, այ մորդ ունեմ։